ուղիղ եթերում վերնատունն է, ես Նազելի Օհանյանն եմ, ողջույն սիրելի ռադիո լսող, անհատի ու հանրության փոխհարաբերությունների եւ ինքնաճանաչման հնարավորությունների մասին այսօր խոսելու ենք մի շատ հետաքրքիր գրքի մասին, անհատը եւ հանրայինը հասարակագիտական տեքստերի թարգմանական ժողովածուի մասին, իսկ իմ զրուցակիցները հոգեբան, սոցիալական հետազոտող, թարգմանիչ, թարգմանական ժողովածուի խմբագիր Սոնա Մանուսյան եւ սոցիոլոգ, սոցիոսկոպ հասարակական կազմակերպության նախագահ, թարգմանական նախագծի մշակող Արփի Մանուսյան, շնորհակալություն մեզ հյուրընկալվելու համար։ Շատ կարևոր են այս գրքերը, սրանք մեզ ուղղորդում են ճանաչելու ինքներս մեզ ու մեր հասարակությունը, ես շատ եմ կարևորում, իհարկե ես չհասցրեցի մինչև վերջ կարդալ այս գիրքը, բայց հնարավորինս կարծիք ունեցա եւ շատ եմ կարևորում նման գրքերի գոյությունը մեր կյանքում։ Սոնա, նախաբանում դուք գրել եք, որ գիրքը կազմվել է դժվարությամբ եւ դժվար ժամանակներում, այնուամենայնիվ գրքի անհրաժեշտությունը եղել է, ես ուզում եմ հենց սկզբի մասին խոսենք, թե ինչու ծագեց եւ որտեղից ծագեց անհրաժեշտությունը այս հեղինակներին անդրադառնալու, թարգմանելու, ներկայացնելու։ Շատ երկար այս նախադասությունը գրել չգրելու հարցը ծանոթ թեթև է անում իդեպ, որովհետև սկսել նախաբանը դժվար բառով մի քիչ երկակի պիտի լիներ, այլ կերպ չկարողացա սկսել, ուղղակի որովհետև ինձ թվում է, որ հնարավոր չէ չնկարագրել մեր ժամանակները որպես դժվար, դա դրան չառերեսվել, դա չընդունել, չհայտարարել ու ինչ որ բան անել, հա։ Մենք բնականաբար այս մեզ հետ տեղի ունեցած, հա, իրադարձություններից հետո պատերազմի թողած հետևանքները դեռ մարսելու, հասկանալու, դրանով ազդվածնելու փուլում էր, որ նախաձեռնեցինք կազմել եւ թարգմանել ժողովածու, այսինքն նախաձեռնեցինք թարգմանական ժողովածու, որի նպատակը չեմ ասում ինչ որ առաքելություն, այլ նպատակը համալրելներ, ներդրում ունենալներ, ընդհանրապես այսօր հասարակագիտական մտքի ձևավորմանը, այնպիսի հասարակագիտական մտքի եւ լեզվի, որը հնարավորություն կտա կօգնի կամ մտածել կտա, կօգնի ձևակերպել, հա, մտածել մեր հետ տեղի ունեցողը, հա, կամ մեր նպատակները, մեր հաղթարման ճանապարհը, ինչպես նաեւ ոչ թե ներկրելու իմաստով, այսինքն ինչ որ մի հատ իմաստունություն կա, որ մենք ուզում ենք ներկրել, այլ մտածելու այս ձևերը, այս խորությունը, հա, այս հարցադրումների, այս հա, բարդ ոնց որ հարաբերությունները տեղափոխել մեր հասարակագիտական միտք եւ նաեւ առաջարկել, օքեյ, մտածել, իսկ մենք եւ այս մեզ վերաբերող հարցերը մտածել այդ տեքստերի միջոցով, հա, բայց ոչ պարտադիր այդ տեքստերի հիման վրա, բայց դրանց միջոցով, հա, թեկուզ ընթացքում մտածելով նաեւ մեր սեփական լեզուն։ Իսկ հնարավորություն տալիս են այդ տեքստերը մտածելու եւ ավելի ընդարձակ եւ ավելի խորությամբ հասկանալու մեր խնդիրները, ասենք օրինակ։ Ինձ թվում է հնարավորություն տալիս են, ինձ թվում է, որ այդ հնարավորությունը նաեւ կարդացողի եւ տեքստի միջև փոխհարաբերության հարց է, այսինքն օրինակ դու կարող ես կարդալ, չգիտեմ, հեղինակներից ում ասեմ, Չարլզ Ռայթ Միլզի տեքստը եւ բոլորին պարտադիր չի, որ ուղղակի սերտես, թե ինքը ինչ օրինակ էր բերում եւ այն, բայց եթե դու հասկացել ես իր ասածի տրամաբանությունը, դու կկարողանաս մտածել, թե քո մոտ արկա արդիական խնդիրները ինչու չեն լուծվում։ Ես քիչ հետո կարող եմ մի քանի օրինակներ բերել, բայց գուցե Արփին էլ ինչ որ Արփի, գուցե դուք փորձեք ներկայացնել գրքում ընդգրկված են 8 հեղինակներ, շատ կարևոր տեսաբաններ են դրանք, որոնք ժամանակին իրենց հասարակությունները, իրենց մարդկանց են հետազոտել, ուսումնասիրել, մի խոսքով դուք կարող եք ասել, թե այս տեքստերը որքանով են մեզ համար այսօր արդիական։
Արդիական հարցը միշտ այդպես երկակի է, որովհետև կան հեղինակներ, որ 50-ականներին են գրել, բայց իրենց ձայնը այսօր շատ ակտուալ եւ արդիական է թվում եւ հեղինակների մեծ մասը ժամանակակիցներ են մեզ եւ նաեւ այդ իմաստով են շատ արդիական։ Այստեղ ինձ թվում է հարցը նույնիսկ ոչ թե հեղինակները որ ժամանակում են գործել, այլ ինչպես են մոտենում այդ հանրայինի ու անհատականի հարցին եւ ինչ տեսանկյուններից են դրան նայում եւ մենք փորձել ենք ընդգրկել այնպիսի հեղինակների, որոնք այս հարցին տարբեր դիտանկյուններից են նայում, այսինքն ժողովածուն նաեւ միջդիսցիպլինարական, քաղաքագիտական, փիլիսոփայական, սոցիոլոգիական, սոցիալ-հոգեբանական տեքստեր, որոնք նաեւ իրենց մոտեցումների բազմազանությամբ այդպես փոխլրացնում են անհատի եւ հանրայինի հարցը, օրինակ եթե Հաննա Արենդի մոտ անհատը սուբյեկտը քաղաքականն է, ապա Նենս Բելը, որ ավելի այդպես ժամանակակից է եւ հիմա կա եւ ֆեմինիստ հեղինակ է, ինքը ոնց որ ավելի շրջված է նայում ուժի, քաղաքականության եւ իշխանության հարցերին եւ օրինակ թույլը իր մոտ ուժեղն է, այսինքն այսպիսի հարցեր էլ կան, որ հեղինակները շատ տարբեր այդ միկրո-մակրո հարցերին տարբեր դիտանկյուններից են նայում եւ օրինակ կարող է մեզ հուշել, որ օրինակ Սոնան նշեց պատերազմից հետո, չէ, այդ հարցը կար, որ արդյոք մենք որպես հանրություն ընդհանրապես սուբյեկտ ենք, կամ որպես պետություն սուբյեկտ ենք, կարող ենք ինչ-որ բան փոխել, թե չէ, եւ նաեւ ոնց որ այս տեքստերից մեկը նաեւ դրան էլ անդրադառնում, արդյոք հանրություններն են սուբյեկտ, թե ընդհանրապես սուբյեկտի մասին խոսելով, գործորդ ասելով միայն անհատները կան։ Իսկն այս իմաստով տեքստերը շատ արդիական են, որովհետեւ տարբեր են, բայց նաև նույն ոնց որ խնդրի շուրջ են, բայց մեզ թույլ են տալիս նույն հիմնախնդրի շուրջ են, բայց մեզ թույլ են տալիս այդ տարբեր դիտանկյուններից նայել եւ փորձել նաև մեզնից առաջ եկած ուրեմն այս տեսական գիտելիքի միջոցով ոնց որ մեզ նայել, մի տեսակ մեր խնդիրներին կողքից նայել եւ մենք հույսով ենք, որ այս ժողովածուն կօգնի նաեւ լեզվի հարցում կօգնի, որովհետեւ մենք ունենք նաեւ չէ լեզվի հարցը ոնց խոսել մեր մասին, ինչ լեզվով խոսել մեր մասին Եվ այս տեքստերը նաև մի իմաստով այդպես լեզվական նաև հարց կարող են ոչ թե լուծել, այլ նպաստել, որ այդ հասարակագիտական հանրային լեզուն ձևավորվի որոշակի խնդիրների մասին խոսելու։ Իսկ ընդհանրապես ինչպես է գնահատում, կա այդ լեզուն հասարակագիտական, թե շատ թույլ դիրքերում է այսօր գտնվում։ Ես կարծում եմ, որ կա այդ լեզուն ձևավորելու կարիքը եւ գիտակցվում է հետս հետե ավելի լայն շրջանակներում, բայց դեռ չկա որպես դինամիկ համակարգ, այսպես ասեմ, որը արդեն sense ոնց ասեմ, իր թթվածնով եւ այլնով, որը կկարողանար։ Մենք հիմա կարծում եմ, որ հենց այդ ջանքերի մեջ ենք եւ ինձ թվում է, որ ցանկացած թարգմանական նախաձեռնություն ինքը ուղղակի սիրուն գրքեր դարակներին շարելու համար չի։ Ինքը նրա համար է, որ մենք կարողանանք ոնց որ մեր Չէ որ կա մենք ունենք խնդիրներ, ռեալ խնդիրներ, հա, որոնք մասամբ ինչքան էլ որ սպეციფիկ են նաև ունեն ունիվերսալություն եւ հատումներ այլ փորձերի հետ, հա, այլ երկրների փորձերի հետ։ Եվ եթե այդ փորձերը նկարագրված են եւ եթե բարդ խնդիրները նկարագրված են, թեկուզ բարդ լեզվով մենք դա չենք սիրում, բայց եթե խնդիրը բարդ է հնարավոր չի շատ բարձեցնել եւ շատ բարձ խոսել դրա մասին։ Եթե այդ գիտելիքը կա, մենք կարող ենք եւ այդ գիտելիքը բերել ու հարաբերել մեր իրավիճակին, տեսնել դա ինչքան է օգնում, ինչպես նաեւ ես կարծում եմ շատ կարեւոր է կարողանալ հենց մենք այդ օրինակի վրա մեր լեզուն ձևավորել, մենք մեր բարդության մասին, մեր բարդության աստիճանով խոսենք, այսինքն դու կարող ես կարդալ հեղինակին եւ չհամաձայնել նրա հետ, բայց շատ կարեւոր է, որ դու կարողանաս տեսականորեն չհամաձայնել եւ քո սեփական տեսական մոդելը մշակել, որտեղ մենք կարծում եմ, որ մենք կարիք ունենք, դեֆիցիտ ունենք հենց տեսական մտքի։ Ես միշտ լսում եմ, շատ հաճախ եմ լսում, ասում են պետքա գործ անել հերիքա, տենց օդի մեջ եւ այլն, բայց
մինչև մենք չտեսականացնենք, մինչև մենք չկարողանանք նկարագրել, կոնցեպտուալացնել, թե ինչ է տեղի ունենում, ամենատարբեր ձևերով, ամենատարբեր բնագավառների տեսանկյունից մենք չենք կարողանա գործել։ Ու այդ առումով ինձ թվում է, որ Հաննա Արենտը շատ լավ հրավիրում է այս փոխառնչությունը հասկանալ, ասում են չկա որևէ մարդկային այլ ոնց որ ակտիվության ձև, որը պահանջի ավելի շատ խոսք, քան գործողությունը։ Մեզ միշտ այդ ոնց որ մի տեսակ վուլգար պրակտիցիզմով ասում են, որ չգիտեմ, բանը խոսքը ոնց որ խոսք չեն կամ գործ են անում եւ այլն, բայց իրականում խոսքն եւ գործը անխզելի են, որովհետեւ խոսող եւ գործողը նույն մարդն են, նույն սուբյեկտն են։ Դու պետք է հայտարարես քո մասին, դու քո ինքնությունը պիտի հայտարարես, այո, եւ հայտնես, որ դու գործում ես եւ այդ դեպքում ես դու սուբյեկտ, այդ դեպքում ես դու հեղինակը քո գործողության, հա, այդ հեղինակման մոմենտը շատ կարեւոր եւ ես ուզում եմ արձագանքել Արփին ու լրացնել, որ մենք մեր այդ նույն հետ պատերազմական իրավիճակում էլ ավելի արդիական, բայց այնպես չի, որ լրիվ զրոյից մեզ պետք է տանք այդ հարցը, թե արդյոք մենք սուբյեկտ ենք։ Ուղղակի հետ պատերազմը ավելի ակտիվացրեց, սրեց այդ հարցը, բայց այդ հարցը մենք եթե տված լինենք մեզ ավելի շուտ, գուցե քաղաքական, հա, մշակութային եւ այլ մակարդակներում մենք ավելի շուտ կանենք եզրակացությունները, բայց օքեյ, հետ պատերազմը կարևոր առիթ է, պատճառ է սկիզբ է մտածելու իրոք այդ սուբյեկտի հարցերը եւ այդ հարցին անդրադառնալը ինքնին արդեն նշանակում է խոսել, այնպես որ այս գրքի նախաձեռնությունը նույնպես այդ շերտը ունի։ Փաստորեն մենք էլ ոնց որ գործորդներ ենք, որոնք փորձել են խոսել, հա, թարգմանելու ձևով, չգիտեմ, հուսով եմ, որ մի քիչ հասկանալի ասած։ Նախաբանը նաև ասում էր, որ Հայաստանում անհատը հատկապես կարիք ունի այսօր հասկանալու իր եւ հանրայինի հարաբերությունները, չէ՞, այսօր։ Այ օրինակ, ինչպես կնկարագրեիք անհատների ու հասարակության հարաբերությունները Հայաստանում, ինչպիսին է եւ ինչը հատկապես մենք կարիք ունենք այսօր հասկանալու։ Մենք կարող տարբեր բաներ ասենք, չգիտեմ, ես կարծում եմ, որ այս հարցները, որ արդեն փորձում ենք օրինակների կամ ավելի կոնկրետ հարցության վրա տեսնել, մի քիչ կոնկրետացում ուզում, այսինքն անհատի եւ հանրայինի հարաբերությունը որ ոլորտում, անհատի եւ հանրային ինստիտուտների միջև հարաբերությունների օրինակով պիտի նայենք, հա, տարբեր հանրային խմբերի միջև եղած հարաբերությունների եւ նարատիվների օրինակով պիտի նայենք։ Այնպես որ ինչ դատողություններ որ ես անեմ, ոչ թե sense շատ ոնց որ կոնկրետ էմպիրիկ հետազոտության արդյունք կլինի, այլ տարբեր ժամանակներում արված դիտարկումների, ես կարծում եմ, որ ապահով կլինի, սխալ չի լինի ասել, որ այսօր հանրայինի անհատի եւ հանրայինի հարաբերությունները վնասված են, ընդհանրապես հանրային հարաբերությունները վնասված են եւ կա բավականին հասկանալի հոգեբանական տեսանկյունից ինքնաօտարման տենդենց, որովհետեւ այն ալիքը եւ ինֆորմացիոն, դեզինֆորմացիոն, ինչպես ուզում եք անվանեք, եւ հենց բուն իրադարձությունների մեկ անհատի համար կարծես շատ է, հա, դա այդ հետ վնասվածքային հետ տրավմատիկ իրավիճակին բնորոշ է այդ ինքնապաշտպանական օտարումը եւ այլն, բայց այդտեղ մնալու վտանգ կա, հա, դրա համար որ մարդիկ եւ անհատները զուտ, ասենք, սովորական մարդիկ ինտուիտիվ եւ նաեւ հասարակագետներ հասկանում են, որ պետք է ինչ-որ մի բան անեն, այսինքն մյուս կողմից նաեւ կա այդ փորձը դուրս գալու այդ վիճակից, ես դա էլ եմ նկատում, հա, ինչ-որ նախաձեռնությունների մասնակցելը, բայց ես կարծում եմ, որ այդ հանրայինի եւ անհատի առնչությունը դեռևս լավ մտածված չէ, այդտեղ շատ խնդիրներ կան, այսինքն ես ինչ կապ ունեմ այս հանրության հետ, ես ինչ կապ ունեմ այս ինստիտուտի հետ, ինքը ոնց է ազդում ին վրա, ես ոնց եմ ազդում դրա վրա։ Ի վերջո մեզ միշտ թվում է, որ մենք կարող ենք, տեսեք, տեսաբանների մի մասը կասեն համակարգ ազդում անհատի վրա, անհատը, եթե շատ ընդհանուր գծերով ասեմ, ոչ մի բան ազդեցություն չունի եւ կան տեսություններ հակառակ ծայրահեղության վրա, որ հենց անհատից է կախված, անհատներն են կերտում, հա, համակարգերը եւ ասենք օրինակ հայկական իրականության մեջ դա կարող է հնչել այսպես, հա, սա մարդուց է, ասենք մենք ենք անշնորհք, այ որ չանենք սենց չի լինի եւ այսինքն մի տեսակ դա կոչվում է փսիխոլոգիզմ, երբ որ ամեն ինչ վերածում ենք շատ մասնավոր հոգեբանական մակարդակի խնդիրների եւ մեղադրում են եւ այդտեղ քաղաքականությունը անելիք չունի, մենք ենք, հայ ենք, այս անշնորհքությունը, անկրթությունը եւ այլ, եւ կամ մյուս ծայրահեղությունը, որտեղ ոնց որ դե հիմա մեզնից ինչ է կախված, ոչ մի բան, մեծերը որոշում են, մենք մեզնից ինչ է կա, իրականում այդ միջև ընկածն
միջև ընկածն է շատ կարևոր անհատի եւ տարբեր ինստիտուտների եւ անհատ եւ քաղաքական ոլորտի միջև ընկած ամենաիրականն է ինձ համար, բայց այդտեղ մենք չենք էլ ուսումնասիրում, էլի նոր են փորձել։ Այո, եւ հավելելու, ես նաեւ Սոնան որ ասաց հետազոտությունների վրա չի հիմնված, բայց ես կուզենայի լրացնել, որ մենք շատ ենք արել հետազոտություններ, խորքային հետազոտություններ հանրության շրջանում եւ այդ հանրայինի եւ մասնավորի հենց հարաբերությունների շուրջ եւ իրապես շատ հակասական են մեր մոտ հարաբերությունները եւ կարծում եմ, որ դա այնպես չի, որ բնորոշ է միայն մեր հասարակությանը, հայաստանյան հասարակությանը, ընդհանրապես մենք պիտի նաև մի քիչ երևի փոխենք մեր վերաբերմունքը եւ ընդունենք, որ շատ հակասություններով լի է մեր եւ կենսագործունեությունը եւ սոցիալական եւ ընդհանրապես մեր մշակութային եւ արժեքային մտածողությունը եւ այո պատերազմի տրավման շատ մեծ հետ կա թողել բայց նաեւ ես կուզենայի որ մենք մի քիչ քաղաքականացնեինք այս անհատի եւ հանրայինի ոնց որ հարաբերությունների հարցը որտեւ իմ կարծիքով դա նաեւ շատ քաղաքական հարց է եւ մեր քաղաքականությունն էլ է անընդհատ հակասությունների մեջ մի կողմից անընդհատ ոնց որ անհատի երջանկությունն բանանում շեշտադրում մյուս կողմից հանրային բարօրության հարցը բայց մեծ հաշվով այս հանրային շահի հարցը եւ ընդհանրապես հանրային հասարակական շահի բարօրության հարցը բավական այսպես շատ քաղաքական է, բայց նաև պատերազմով շատ նեգատիվորեն ուրեմն ազդված է եւ ոնց որ մեր հետազոտությունը նաև վերջին հետազոտություններից մեկը ցույց էր տալիս նաև թե մենք մեզ ինչպես ենք աշխարհում եւ տարածաշրջանում տեսնում եւ այդտեղ էլ ենք մենք մեզ շատ փոքր տեսնում մի կողմից մեկուսի տեսնում որ մենք շատ փոքր ենք մենք ոչինչ ենք բայց մյուս կողմից էլ կա այդ ազգային սնափառության ուրեմն պահը, որ այդպես մենք ծովից ծով Հայաստանի մտածողությունը ունենք, որ մենք շատ այդպես մեծ ենք, կարևոր ենք եւ այլն, այսինքն այս կոմպլեքսները, թերաժեքության եւ գերաժեքության բարդույթները, որ մենք անհատի մակարդակում ենք տեսնում, ենք նաեւ տեսնում ենք մեր հասարակական մտածողության մակարդակում եւ այստեղ շատ անելիք կա եւ հոգեբանական եւ քաղաքական եւ հասարակագիտական տեսանկյունից։ Սոնա, քանի որ դուք նաեւ հոգեբան եք, այդ տրավմատիկ հասարակությունների հետ ինչպես են աշխատում, այսինքն հետ տրավմատիկ այդ շրջաններում եւ ինչ ձևով շատ կարևոր հարց է, որը պարզ պատասխան չունի եւ էլի ես կուզենամ հղում անել նույն ասենք Right Mills-ին, որին խոստացա հողում անել, օրինակ ինքը ասում էր, եթե, չգիտեմ, մի հոգի, ես մի քիչ կարող վերաձևակերպեմ իր ասածը բնականաբար, բայց գաղափար հետեւյալն է իր օրինակի, որ եթե մի հոգի, մի զույգ է բաժանում 10 զույգ, 100 զույգ, դա ասենք կարող ենք համարել միջանձնային խնդիր, տղամարդկին փոխհարաբերություն խնդիր, բայց երբ որ քո երկրում, ասենք, ամուսնալուծության տոկոսը կազմում է, ասենք, 40% կամ 50% միջև այսքան տարի համակեցությունը, ապա դա արդեն սիստեմիկ խնդիր է դա արդեն սոցիոլոգիայի մտածելու խնդիր է դա արդեն գոնե Միլզի հոդվածը կարդացել եմ նա ասում է որ անհատից է կախված այդ հանգամանքները չէ բանի իրականում այսինքն սոցիալական եւ պատմաքաղաքական իրավիճակ ոնց որ մենք չենք կարող անընդհատ մասնավոր խնդիր դիտարկել որևէ բան տեսնել ասել սա իրանց մասնավոր խնդիրն է հիմա եթե ես փորձեմ իր տրամաբանությունը սոցիոլոգիական երևակայություն տեղափոխել մեր իրականություն տեսեք օրինակ մենք ունենք ավտովթարներ եւ ավտովթարներ անընդհատ մահվան ելքերով դրանք շատանում են եթե մեկը լիներ 10 լիներ 100 լիներ մենք կարող էինք ասել օքեյ անզգուշություն անգրագիտություն վատ են հեշտ են տալիս բայց եթե մենք տեսնում ենք բացասական միտում եթե տեսնում ենք որ աճում է եթե մենք կարող ենք նաեւ որպես հոգեբան որպես սոցիոլոգ որպես չգիտեմ մշակութաբան մարդաբան մտածել լավ ինչի են այսքան շատ անմահվան ելքերը ու մենք ինչի չենք փորձում այդ խնդիրը լուծել հա ինչ են այսքան ավտովթարներ շատամ սա հաստատ արդեն հանրային խնդիր է եւ ես նույնիսկ կհամարձակվեմ ասեմ սա հարաբերությունների խնդիր է հենց հարաբերությունների հա որովհետեւ մարդուն կարծես գուցե միևնույն է թե ինչա լինել այսինքն ինքը չի հաշվի առնում են իրականություն որում գործում է ինչպես նաեւ ես հիմա գամ ձեր հարցին չեմ մոռացել
այդ ցանկացած ոնց ասեմ դեստրուկտիվ process ոնց որ միտումի աճ, հա, անուղակի կամ ուղակի կապված է լինում տրավմայի հետ, հա, այսինքն կոլեկտիվ տրավմայի հետ, օրինակ պատերազմի, օրինակ հետ պատերազմում բոլորովին զարմանալի չեն լինի եւ արդեն նշмарվում են ագրեսիայի աճը, տարբեր բանը մերձ քրեական process-ների, հա, դրսևորումների աճ, ոնց ասեմ, մահվան հանդեպ անզգայունակություն, կյանքի արժեզրկում եւ այլն։ Հիմա մենք ես այս ամեն ինչի համար եմ ասում, որ օրինակ իմ համար կարա այդ այնց 50-ականներին գրված Charles Wright Mills-ի տեքստը առիթ լինի մտածելու որպես հոգեբանի այս հարցերի մասին եւ ես կարծում եմ ձեր հարցը շատ կարեւոր է, որ եւ ես ուզում եմ այդ շեշտադրումը անել, որ միայն հոգեբաները չեն կարող ոչինչ անել։ Կարող են ինչ-որ բան անել։ Օրինակ կան բազմաթիվ նախաձեռնություններ, այնպես օրինակ սոցիոսկոպը արեց հետ պատերազմում մի շարք ուսումնասիրություններ, ես ոչ թե ասում եմ, որ մենք չենք արել, որ դրա վրա չէր այդ տվյալ խոսքս հիմնվում, մի շարք ուսումնասիրություններ հանրային տարբեր հարցերի շուրջ հանրային ընկալումների, մենք հոգեբաններով տարբեր նախաձեռնությունների եւ ոնց որ հոգեկարգավորման հա աշխատանքների ենք մասնակցել, ինչպես նաեւ հետազոտություններ կան նաեւ օրինակ Երևան պետական համալսարան թիմերում, որում ես եմ մաս կազմում, բայց միայն հոգեբանական մակարդակում այս խնդիրը չի կարող լուծել, որտեվ սա ավելի սիստեմիկ խնդիր է, այսինքն հետ տրավմատիկ իրականությունը պահանջում է միջբնագավառայնություն, այսինքն այդպիսի մտածողություն եւ ես շատ կարեւորում եմ ասել որ այս գիրքը, այս ժողովածուն նույնպես իր տրամաբանությամբ, իր փիլիսոփայությամբ, ինքը միջբնագավառային է եւ գաղափարը այն է, որ հրավիրել նույն հոգեբանին կարդալու ոչ հոգեբանական տեքստ։ Սոցիոլոգին կարդալու այնպիսի տեքստ, որտեղ հոգեբանական նրբություններ են երևում։ Գիտեմ, հոգեբանին կարդալու պատմականությունը քննարկող տեքստ, որ ինքը ուղակի անհատին չի որպես այցելու ընդունում, որը հետ պատերազմի տրավմայի հետ կապված հուզական վիճակներ ունի։ Ինքը այսօր ու այստեղ ապրող հայ անհատի հետ է, հա, ոնց որ աշխատում, որը ունի այս պատմական բեռերը, տրավմայի հետ մասին խոսելու SSS լեզու, նարատիվները, այսինքն մենք միշտ պատմական ենք եւ այդ անհատը, որը նստում է հոգեբանի առջև, ինքը ուղղակի անհատ չի։ Եվ ինքը տարբերվում է 30 տարի առաջվա անհատից եւ առավելևս Ֆրոյդի ժամանակներն եկած։ Ուզում եմ ասել, շատ կարեւոր են ջանքերի համատեղումները։ Առանձին ջանքերը կան եւ հոգեբանական ոլորտում սոցիոլոգիան ես տեսնում եմ այդ ջանքերը, բայց ես կարծում եմ, որ այդ գուցե հենց այդ միջդիսցիպլինար հարաբերությունների պակասն է խնդիրը։ Իսկ կա ինչ-որ այդպես շարժ միջդիսցիպլինար փոխ հարաբերություններ ստեղծելու տարբեր ուղղություններով, այսինքն հետաքրքրված են այլ մասնագետները, այլ ոլորտի մասնագետները այս գրքով։ Հենց թեկուզ լրագրողները շատ կարևոր է, որպեսզի լրագրողները նույնպես հասկանան այս լեզուն, նույնպես կարողանան հետազոտել այս տեսակ մոտեցումներով։ Ես կարծում եմ, որ մասնագիտական շրջանում այո կա հետաքրքրություն եւ մեր շատ գործընկերներ, մասնագետներ նաեւ իրենց ներդրումն են ունեցել, այսինքն երբ որ մենք քննարկում էինք տեքստերը հեղինակներին, ում ընտրենք մենք նաեւ մտադիր ենք այս գրքի շուրջ ուրեմն ավելի տենց մասնագիտական ընթերցումներ անել, քննարկումներ անել, լրագրողների առումով մի քիչ ավելի թերահույս եմ, այդպես կարելի ասել, այն իմաստով, որ այդպիսի մեծ հետաքրքրություն չենք նկատել մեր գործունեության ընթացքում ավելի այսպես խորքային նախագծերի նկատմամբ, թեև տարբեր ուրեմն առիթներով մեզ հրավիրել են մեր հետազոտությունների շուրջ խոսելու, բայց բուն այս գրքի շուրջ դեռևս այդպես լրագրողական հետաքրքրություն չի եղել, բայց ես մի նյուանս կուզեի ասել, որ նաև մենք իբրև մասնագետներ եւ անհատներ մենք էլ ենք այս հանրության մեջ ապրում, իբրև սոցիոլոգներ, հոգեբաններ եւ մենք էլ ենք այդ տրավմաների եւ այդ բեռերի, այդ ճգնաժամերի կրողը եւ դրա մեջ ապրում եւ նաեւ կուզեի սա էլ ասել, որ նաև իմ անունից իբրև սոցիոլոգ, իբրև հետազոտող, որ երկար տարիներ տարբեր հարցեր ուսումնասիրում, հատկապես պատերազմից հետո ես անընդհատ ինձ նաև ինչ-որ հարցերում ժամանակավրեպ եմ զգում, որ մեր խնդիրներն այնքան շատ են եւ իրադարձությունների այդ հորձանուտը այնքան մեծ է եւ այնքան արագ են process-ները տեղի ունենում, որ մինչեւ մենք մի հետազոտություն այդպես անում ենք եւ հրատարակում ենք, հաճախ ունենում ենք այն տպավորությունը, որ
արդեն մի այնպիսի խնդիր է առաջ եկել, որ ուրեմն այս մեր ուրեմն հետազոտածը ոչ թե ակտուալ չի, դա միշտ ակտուալ են, այդ խնդիրները միշտ ակտուալ են եւ բայց չի հասցնում դառնալ հանրային կամ քաղաքական դիսկուրսի մաս եւ մենք ինքներս այդ երբեմն նաեւ ապաթիայի մեջ ենք ընկնում, ինչպես ուշացած եք դες ուշացածի, օտարվածի, ինչպես ոնց որ այդ անհատները եւ հանրությունն են նաեւ ինչ որ իմաստով իրարից օտարված, մենք էլ իբրև մասնագետներ անընդհատ մենք ներսում մեր խոսում ենք, քննարկում ենք, որ ոնց որ ինչ որ իմաստով մենք էլ ենք հոգնած, մենք էլ ենք դժվարությամբ կարողանում այս պրոբլեմների մեջ ապրել, բայց սա կարևոր է գիտակցել ռեֆլեքսիայի տեսանկյունից եւ այդ գիտակցումով իհարկե շարունակել գործունեությունը, քննարկումները, բայց իհարկե նաեւ կա բարդություն խոսելու ինքներս մեր խնդիրների մասին, բայց նաեւ փորձեր էլ կան, այսինքն չնայած որ հանրույթները փոքր են, բայց ուժերի ներածին չափով կարծում եմ, որ եւ հետազոտություններ են արվում եւ թարգմանություններ են արվում, այստեղ նաեւ կարեւոր է հարթակներ լինեն, ինչպիսին այս ձեր հաղորդաշարնա, որտեղ հնարավոր կլինի այս ոնց որ եւ գրքերի հետ թարգմանությունների հետազոտությունների մասին խոսելը։ Լավ, փորձենք ամփոփել մեր զրույցը։ Շատ կարևոր է թե այս ամեն ինչի մեջ մենք հասկանանք, թե այսօր այս ժամանակներում մենք որպես անհատներ, որպես հասարակություն նաեւ ինչ դիրքերում ենք այսօր գտնվում եւ իհարկե դժվար են ժամանակները, որովհետեւ անընդհատ փոփոխական են եւ ոնց խոսել մարդկանց հետ, որ այդ փոփոխականության մեջ կարողանանք ճիշտ ժամանակին եւ ճիշտ տեղում լինենք։ Բարդ հարց է իհարկե, ես կարծում եմ, որ այստեղ կարևոր է հոգեբանության մեջ այդպիսի հասկացություն կա անորոշության հանդեպ հանդուրժողությունը, այսինքն մենք ապրում ենք անորոշ ժամանակներում եւ դա դեռ մոտ ժամանակներում չի սպառնում կարգավորվել, այսինքն այո, եւ աշխարհն է ապրում, այսինքն մեր միկրոբանը ավելի լայն process-ների մաս է եւ նաեւ շատ կարևոր է մեկուսացված չզգալ եւ այդ գլոբալ process-ների որևէ բանում լինելը, հա, որևէ հատվածում լինելը զգալը, հա, կապերը զգալը եւ իհարկե շատ կարեւոր է մարդու ոնց որ այդ կենսակայունությանը ոնց ասեմ հենց կենսակայունություն կամ տոկունություն ենք հա ասում հոգեբաններ դրա խթանմանը նպաստող նախաձեռնությունները իսկ դրա համար եթե վերադառնամ մեր քննարկման կոնտեքստին շատ կարևոր է համագործակցությունը ամենատարբեր հետազոտություններ հոգեբանության մեջ ցույց են տալիս որ փոխօգնությունը շատ դրական ազդեցություն է ունենում ոնց որ այսպես կոչված սուբյեկտիվ բարեկեցության վրա այսինքն նորից գալով միջդիսցիպլինարությանը մենք այնպիսի խնդիրների առջև ենք որ այլևս ամեն բնագավառի ներսում լիարժեքորեն հնարավոր չէ լուծել դրա համար շատ կարևոր են ու արդեն սկսվել են միջբնագավառային կապերը պետք է ավելի շատ խոսել իրար հետ ավելի շատ ներկայացնել միմյանց հետազոտություններ ավելի շատ ձևավորել հարթակներ եւ խոսել կարևոր է խոսելը դժվար է ինչպես ճիշտ ասեց Արփին դժվար է մենք հիմա դժվար ենք խոսում տրավմայի առաջին ազդեցությունը լռելն է բայց կարևոր է շարունակել խոսելը եւ փնտրել լեզու Ես նաև կարծում եմ, որ այնպես չկատաստրոֆիկացնելն է կարևոր, այսինքն չչափազանցնել եղած խնդիրները, այդ տրավման դրան էլ է մեզ բերում, որ նաև մենք ինչ որ իմաստով չափազանցնում ենք եւ մոռանում ենք դրական process-ները, եւ նաև ես կարծում եմ, որ այդ դրական փոփոխությունները, դրական process-ները տեսնելը, դրանք նշмарելը, դրանք ցույց տալը, դրանց շուրջ խոսելը, այդ հանրային փոփոխությունները ցույց տալը կարևոր եւ ոչ միայն մարդկանց հետ ուղղակի այդպես խոսելը, այլև նաեւ հնարավորություն տալը, որ մարդիկ իրենք էլ խոսեն եւ նաեւ այդ դրական փորձառությունները թարգմանելը ցույց տալը, ելի կարծում եմ, որ շատ կարևոր է եւ նաեւ այդ կատաստրոֆաների մեջ չընկնելը եւ նաեւ ցույց տալը, որ մենք տարածաշրջանի մաս ենք, աշխարհի մաս ենք, process-ների մաս ենք եւ այս խնդիրները միայն մերը չեն, մենք միայն մենակ չենք, սրանք ապրում, այո, մենք մենակ չենք, մենք ոչ միայն մենակ չենք որպես անհատներ, որտեղ մյուս անհատների հետ ենք եւ հանրության մեջ ենք, այլև մենք աշխարհի մեջ ենք եւ մարդկային սոցիալական փորձառություն ենք կիսում պատերազմներն են տարբեր, շատ
միայն մեր պատերազմը չի, սա չի նշանակում, որ պետք է նսեմացնել ուրեմն մեր տրավմայի կամ մեր փորձառության աստիճանը, բայց նաև չմոռանալ, որ մենք միայնակ չենք, սոցիալական ենք, քաղաքական ենք եւ աշխարհի տարածաշրջանի մաս ենք։ Ինձ թվում է սա ինչ որ իմաստով նաև այդ համերաշխությանը կամ համախոհությանը ավելի կնպաստի։ Եվ շարունակենք լինել ինքնավելուծող, վերլուծել, չվախենալ սեփական հարցերը, սեփական դիրքերը քննարկել, նկատել։ Շնորհակալություն, թերևս այսքանը ես ռադիոլսողին հիշեցնեմ, որ մենք այսօր խոսում էինք Անհատը եւ Հանրայինը հասարակագիտական տեքստերի թարգմանական ժողովածուի մասին, որքանով մեզ հաջողվեց առհասարակ այս գիրքը ըստ էության ներկայացնել, գոնե ինչ որ չափով եթե ներկայացրեցինք, դա արդեն դրական գնահատել կարելի է, թերևս ռադիոլսողին հիշեցնեմ, որ զրուցակիցներս հոգեբան, սոցիալական հետազոտող, թարգմանական ժողովածուի խմբագիր Սոնա Մանուսյան եւ սոցիոլոգ, սոցիոսկոպ հասարակական կազմակերպության նախագահ, թարգմանական նախագծի մշակող Արփի Մանուսյանն են։ Զրույցը վարեց Նազելի Օհանյանը։ Մինչ հանդիպում։